Առավոտ լուսո արեգակն արդար, մեզ վրա լույս ծագեցավ։ Այս անգամ արևի լույսին հետամուտ հայտնվեցինք Գառնիում։ Վաղ առավոտ է, բայց քնից խոնջացած աչքերը տրորելու ժամանակ չկա։ Հայոց գյուղերում առավոտն օրվա ամենակարևոր մասն է։ Ինչպես օրը սկսում ես, այնպես էլ կշարունակվի։ Ուստի ճիշտ մեկնարկը հաջող օրվա գրավականն է։ Իսկ գյուղում հաջող սկիզբը բազմազբաղ լինելն է։ Այստեղ ոչ մեկը կարիք չունի մեկ ուրիշին հարցնելու, թե ինքն ինչ անի այս առավոտյան, ինչպես սկսի եւ անցկացնի ողջ օրը։ Գյուղերում մեղվի փեթակի կարգ ու կանոն է։ Յուրաքանչյուրը գիտի իր գործն ու դերը։ Այստեղ նույնիսկ ծույլ անասուն չեք գտնի։ Գյուղում աշխատանքի պակաս չկա, ուստի ծուլանալու ժամանակ էլ չկա։ Ծուլանալու և գլուխ պահելու մասին մոռանում ենք հատկապես այն օրը, երբ հեթանոսական անցյալ ունեցող գյուղում նշվում է խաղողոշնեքի կամ Սուրբ Աստվածածնի վերափոխման տոնը։ Սուրբ Կույսի երկինք վերափոխվելու տոնը նշում է քրիստոնյա ողջ աշխարհը։ Ընդունված է տոնը նշել օգոստոսի 15-ին։ Հայ առաքելական եկեղեցին էլ տոնը նշում է նույն շաբաթվա կիրակի օրը։ Սուրբ Աստվածածնի վերափոխման տոնի կարևորագույն բաղադրիչներից է օգոստոսին հասունացող խաղողի օրհնությունը։ Սրանով էլ պայմանավորված է տոնի ժողովրդի մեջ ընդունված անվանումը՝ խաղողոշնեկ։ Աշխարհի շատ ժողովուրդների շրջանում արմատավորված է մի սովորույթ՝ հասունացած առաջին բերքը զոհաբերել տարբեր ուխտավայրերում կամ պաշտամունքի վայրերում և միայն դրանից հետո ուտել։ Այսպես, մինչ խաղողոշնեկը մեր հայերիս մեջ ընդունված է խաղող չուտել։ Իհարկե, քրիստոնեության ժամանակաշրջանում խաղողի ողկույզները քահանայի կողմից օրհնելը հեթանոսական շրջանում տաճարներին բերք նվիրաբերելու սովորույթի շարունակությունն է։ Հնում ոչ միայն խաղողն էին տանում եկեղեցի օրհնելու, այլև քահանան էր գալիս խաղողի այգի և տեղում օրհնության կարգ կատարում։ Արարողության ժամանակ բերքի առատության համար բարեմաղթանքներ էին հնչում։ Պահպանվել է նման մի բարեմաղթանքի օրինակ։ Քահանան կտրում էր խաղողի մի ողկույզ, այն արևին դեմ հանդիման ձեռքում պահում և բարեմաղթում։ Երկնքի լույս թուղ մանուկներեն ցողված են այս մեր այգիների ողկույզները։ Աստված օրհնեց մեր այգիները Նոյի տապանով, Մովսեսի տապանակով, Քրիստոսի սուրբ խաչով, Աստվածածնի արցունքով, լուսավորչի լույս հավատով, հաց ու գինի, Տեր կենդանի։ Մեր այգիներն էլ միշտ պիտի դալար լինեն, ողկույզները միշտ անսպառ։ Խորհրդային աթեիզմի տարիներին որքան էլ փորձեր էին արվում Սուրբ Աստվածածնի վերափոխման տոնը դուրս մղել տոնացույցից, և այնուամենայնիվ ժողովուրդը շարունակում էր խաղող ճաշակել միայն դրա օրհնվելուց հետո։ Այս սովորույթին հավատարիմ է նաև գառնեցի Տիկին Լարիսան, ով վաղ առավոտյան որդուն հանձնարարել է խաղողաքաղ կազմակերպել։ Խաղողը Տիկին Լարիսայի հետ միասին Գառնու Սուրբ Աստվածածին եկեղեցի ենք տանում, որտեղ տոնական պատարագ է մատուցվում։ Այնուհետև խաղողի օրհնության կարգ է կատարվելու, ինչի համար էլ հավաքվել են հավատավոր գառնեցիները։ Յուրաքանչյուրն իր հետ խաղող է բերել, մեկն իր այգուց է քաղել, մյուսը գնել։ Կարևորը մեծերի ավանդածը պահպանվում է, խաղողը միայն օրհնվելուց հետո է համտեսվում։ Սուրբ Աստվածածին եկեղեցին կառուցվել է 12-րդ դարում։
Երկար ժամանակ եկեղեցին չէր գործում, գյուղն էլ քահանա չուներ։ Հիմա բարեբախտաբար Սուրբ Աստվածածինը վերանորոգված է, գյուղն էլ հոգևոր հովիվ ունի։ Պատարագից եւ օրհնության կարգից հետո հավատավոր քրիստոնյաներին խաղող է բաժանվում։ Յուրաքանչյուրն իր տուն է տանում, հավատքով, որ խաղողի ողկույզների հետ միասին առատություն ու լիություն է տուն տանում։ Այս մտքով էլ տիկին Լարիսայի հետ տուն վերադարձանք։ Օրվա կարևորագույն խորհուրդը կատարելուց հետո տիկին Լարիսան ձեռնամուխ է լինում ավանդական, հայկական, համեղ ու քաղցր սուջուխի կամ ընկույզով շարոցի պատրաստմանը։ Այս ընտանիքում սուջուխ պատրաստելը սերնդե-սերունդ փոխանցվող գործ է։ Կար ժամանակ, երբ այս քաղցր զանգվածին, շփոթ կոչվածին, մեր տատիկները հատուկ հող էին խառնում, որպեսզի այն ավելի կպչուն ու փափուկ լիներ։ Հիմնականում մեր տատիկները պատրաստել են խաղողի շիրայով։ Բայց հիմա քանի որ խաղողի շիրա չկա, այդ նույնը շփոթը կարող ենք պատրաստել նաև ջրով, բայց ավելացնենք դոշաբ, անպայման դոշաբով, որպեսզի այն համն ու արամատը ավելի հաճելի լինի։ Իմ կեսուրս է շատ սիրում այս սուջուխ պատրաստելու արարողությունը ու ամեն ամանորին մենք շարում ենք բոբոկը պատրաստում ենք միջև ամանորը մի 20-25 օր առաջ ու նաև ասենք գիտեին մեր բարեկամները, որ կեսուրս պետքա թաթախ, իրանք էլ բոլորը շարում էին, այդ շարանները բերում էին տալիս են կեսուրից, որ թաթախեինք ու ասես փոքր կաստրուլյարով չէինք անում, մենք անում էինք մեծ ղազանով, հիմա կավելացնենք դոշաբը։ Այնուհետ այս զանգվածը պետք է եփել մոտ 45 րոպե։ Երբ շփոթն արդեն եփված է, նշանակում է ընկույզի շարոցներն այդ զանգվածի մեջ ընկղմելու ժամանակն է։ Այս գործն անելն այնքան էլ հեշտ չէ։ Հիշեք, որ շփոթը մի քանի րոպե առաջ են կրակի վրայից վերցրել, բայց տիկին Լարիսայի ձեռքերն այս ջերմությանն արդեն սովոր են։ Շարոցներն այսպես որոշ ժամանակ պիտի կախված մնան ու չորանան։ Հետո միայն կարող ենք ասել, որ հայկական ավանդական քաղցր սուջուխը պատրաստ է։ Սուջուխն ու ալանին պահքի շրջանի ուտեստեղեն են համարվում։ Ժամանակին վզնոցատիպ պատրաստված այս քաղցրեղենները պարանոցներից կախելով մանուկները երկ ու պարով շրջել են տնետուն անուշեղեն հավաքելու նպատակով։ Սուջուխը կիսապատրաստելուց հետո որոշեցինք մի քիչ զբոսնել Գառնիում։ Թեև այս գյուղում շատերն են լինում, բայց որպես կանոն Գառնու հեթանոսական տաճարից բացի ուրիշ ոչինչ չեն տեսնում։ Գյուղն այսօր մոտ 8000 բնակիչ ունի։ Մինչ 1935 թվականը Բաշ-Գյառնի է կոչվել։ Գյուղի պատմությունը հնագույն ժամանակներից է սկիզբ առնում։ Ասում են, սկզբնավորումը կապվում է հենց տաճարի հետ, որի շուրջն էլ մարդիկ բնակավայր են հիմնել։ Բայց բնակավայրը տաճարից հին է եւ ոչ թե բնակավայրն է տաճարի անունով կոչվել, այլ տաճարն է իր անունը բնակավայրից ստացել։ Պատմահայր Մովսես Խորենացու վկայությամբ բնակավայրը հիմնադրել է հայոց անվանադիր նախնի Հայկ Նահապետի ծոր Գեղամը, ում թոռան Գառնիկի անունով էլ այս վայրը Գառնի է կոչվել։ Մի քանի անգամ գյուղն ավերվել է եւ ամայացել։ Ռուս-պարսկական պատերազմից հետո գյուղը վերաբնակեցվել է Մակուից եկած գաղթականներով։
Պարզապես բոսնում էին գյուղով, երբ նկատեցինք տներից մեկի բակում անսովոր իրարանցում։ Զարդարված մեքենաները միանգամից հուշեցին, որ Գառնիում հարսանիքի ականատես ենք դառնալու։ Մեր տեսախցիկի առաջին արձանագրումը հավիկի արկածներն էր։ Երբ հարսանքավորները մեզ հայտնեցին, որ հավիկին պատրաստվում են հարսի պես հագցնել, մենք սկզբում միայն կատակ ընդունեցինք։ Պարզվեց, որ շատ էլ լուրջ էին ասում։ Հավիկի եղունգներն ու կտուցը կարմիրով ներկելուց հետո նրան շքեղ զարդարելու հերթն էր։ Ինչ է նշանակում այս ամենը չգիտենք, ասում են, որ հին հայկական ադատ է, ենթադրում ենք, որ սա կապվում է տոտեմիզմի հետ, կամ էլ տոտեմական վերապրուկ է։ Հազարամյակներ առաջ կանանց գոգնոցների վրա ասեղնագործվում էին հավի ու աքլորի պատկերներ, դրանք խորհրդանշում էին պտղաբերություն և տոհմի շարունակականություն, հարատևություն։ Հասկացանք, որ այս ավանդական հայկական հարսանիքին մեր մասնակցությունը դեռ պիտի շարունակվի։ Հիմա արդեն բոլորի ուշադրությունը կենտրոնացած է Փեսայի և Ազաբ Բաշու ուղղությամբ։ Ազաբ Բաշին համարվում է նոր կազմավորվող ընտանիքի պահապանը, դրա համար էլ նրա ձեռքին պարտադիր պիտի թուր լինի, իսկ թրի ծայրի խնձորը և առհասարակ միրգը պտղաբերության խորհրդանշումն են։ Ժամանակին Վասպուրականում ընդունված էր, որ հարսանիքի քավորն անպայման իր հետ թուր ունենա։ Երբ Փեսան մի որևէ շեմքից կամեցել է անցնել, քավորը թրի ծայրը խրել է կամարակապ փայտին, որպեսզի Փեսան այդ թրի տակով անցնի և ազատվի չարքերի ազդեցությունից։ Երբ թուրքերն արգելել են հայերին իրենց մոտ զենք պահել, հարսանիքների ժամանակ հայերը թուրք զինվորից են մի թուր վարձակալել, բայց քանի որ մահմեդականի թուրը պիղծ է համարվել, այն օրհնել են ու նոր միայն գործածել։ Հայկական հարսանիքների ժամանակ ընդունված է նաև, որ հարսի կոշիկը հարսանքավորներից մեկը գողանա, այսինքն թաքցնի և քավորից մի նվեր ստանալուց հետո միայն այն վերադարձնի։ Հարսին հագցնելը ևս մի ամբողջ արարողություն է։ Քավոր կինը պետք է 3 անգամ պտտի իր հետ բերած քողը և նոր միայն դնի հարսի գլխին։ Երբ հարսին այսպես ասած տանից հանում էին, կրկին տեսանք մեզ արդեն ծանոթ հավիկին։ Պարզվում է սա Ազաբ Բաշու նվերն է։ Հարսանիքից 7 օր անց Փեսան ու Ազաբը միասին պիտի ուտեն հարսանեկան փորձությունների միջով անցած այս հավիկին։ Երջանկություն մաղթելով նորապսակներին որոշեցինք հանգիստ թողնել հարսանքավորներին և շարունակել մեր զբոսանքը Գառնիում։ Այս տան դարպասները միանգամից գրավեցին մեր նկարահանող խմբին։ Ներս մտնելով հասկացանք, որ ընտրության հարցում չենք սխալվել։ Պարոն Սերոժը բնիկ գառնեցի է։ Գառնի այցելողները լավ գիտեն թե այս տունը, թե տանտիրոջը, ով մեծ հաճույքով հյուրընկալում է իր դուռը յուրաքանչյուր թակողին։ Այստեղ հաճախ են լինում արտասահմանցի հյուրերն ու արտերկրից ժամանած մեր հայրենակիցները։ Պարոն Սերոժն առանց ժամանակ կորցնելու որոշեց մեզ համար մի համեղ բան պատրաստել։
Ապրես Արևան ջան։ Հա։ Եղավ Արևան ջան։ Այ սալավա։ Ջան, հիմա կոմիսը կուտենք։ Քեզ չենք վիրավորի, ամոթ խոսքեր կասենք քո համար։ Իհարկե։ Կամ մեր փորերին, այ այսպես, ահա։ Մայրանա ջան, տեսար արդեն հավերն էլ մաքրեցին, ասցրեցին եւ սկսենք պատրաստելը։ Այսօրվա պատրաստման համար դառնի հնարավորություններով Մայրան ջան։ Ուրեմն նա ինչ կա տանը։ Դե այսօր տեսար հավն էր եղած մեր։ Մենք հիմա այս կրծի մասի տապակը մենք էս հավը մեր։ Ինքը տափակացնում ենք, բացում ենք այսպես։ Մայրանա։ Եվ այս մասը պետք է մի հատ կոտրենք, որ պատահամա եւ մուրճին ենք դիմում, որ ավելի հարթ լինի։ Որից հետո Մայրանա, մենք պետք է աղ ու բիբար։ Ամենասիրելի ճաշատեսակը սոված վիճակով ինչ-որ բան ուտելն է։ Երևի ամենալավը հաց պանիրն է։ Գառնեցի մեր նոր բարեկամը վստահ է, որ հայերն իրենց խոհարարական տաղանդը գեներով են ժառանգում։ Համար 1 պետք է թևերը բարձրացնենք, որ դնում ենք այսպես թոնրա մեջը, այս մասերը գտնելով իրար, այս ներքևի մասում լավ չի եփվում։ Դրա համար վերցնում ենք որևէ կապելու միջոց, կարելի է նաև թելը լինի դա։ Այսպես ամրացնում ենք։ Ամենավերջում, այսպես ասած, բաստուրմա արված հավիկների վրա նախորոք չորացված ու փշրված ռեհան է ավելացվում։ Ըստ պարոն Սերոժի, ռեհանը ճաշատեսակին հայկական համ ու հոտ հաղորդողն է։ Այնուհետ պարոն Սերոժն անցնում է թոնիրը վառելուն։ Թվում է, թե թոնրի մեջ ինչ էլ պատրաստես հայկական ավանդական է դառնալու։ Ախր հայ բրուտագործների այս հայտնագործությունն ամեն մի ճաշատեսակի առանձնահատուկ հայկական համ է տալիս։ Ասում են թոնրակ լեռնաշարի կատարներից մի քանիսը նման են կրակն անթեղած թոնիջների, որոնցից ծուխ է բարձրանում։ Պատմում են, որ Հայաստանում թոնիջները պատրաստել են թոնրակի հրաբխի խառնարանների նմանությամբ եւ լեռան անվան նմանությամբ էլ գետնափորփուրը թոնիր են կոչել։ Հավիկների պատրաստումը շարունակելու ժամանակն է։ Հայկական տարբերակով դրանք թոնրի մեջ են կախվում, իսկ ներքևում էլ ավանդական հաճարով փլավն է դրվում։ Վերջապես, այդքան սպասված ճաշատեսակն արդեն պատրաստ է։ Էլ ինչ հայկական սեղան առանց տնական գինիով ավանդական կենացների։ Շնորհակալություն հայտնեցինք պարոն Սերոժին եւ նրա հյուրընկալ օջախ մեր այցելությունը որոշեցինք ավարտել այս ջրավազանի մոտ։ Արտասահմանում նման սովորույթ կա։ Ինչ որ մի վայր վերադառնալու համար ջրավազանի մեջ մանրադրամ են նետում։ Մենք էլ մի մանրադրամ նետեցինք։ Այստեղ վերադառնալու ակնկալիքով։ Մենք միակը չէինք։ Գառնիում անցկացված գերհագեցած 1 օրից հետո բռնեցինք դեպի Երևան տանող ճամփան։ Հասկացանք, որ Գառնի մեր բազմաթիվ այցելություններից հետո այս մեկն առաջինն էր, որ օգնեց մեզ ճանաչել Գառնին ու գառնեցիներին։